Բարև ձեզ։ Ապրիլի 30-ին Վաշինգտոնում մեկնարկեց Հայաստանի ու Ադրբեջանի ԱԳՆ ղեկավարների հերթական հանդիպումը։ Այս անգամ քննարկումները տևելու են գրեթե 1 շաբաթ։ Փորձենք հասկանալ, թե ինչ է քննարկվում Վաշինգտոնում եւ ինչպես են այդ գործընթացները լուսաբանվում ադրբեջանական մամուլում։ ԱՄՆ միջնորդությամբ մեկնարկած Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների բանակցություններում քննարկվում է հարաբերությունների կարգավորման համաձայնության վերաբերյալ փաստաթուղթը։ Բանակցությունների մասին Հայաստանի պաշտոնական հաղորդագրությունները ընդհանրական են եւ լղոզված։ Իսկ պետքարտուղարությունից հայտնում են, որ բանակցվող փաստաթուղթը շատ համապարփակ է, որի շրջանակում քննարկվում են բազմաթիվ հարցեր, ներառյալ էթնիկ փոքրամասնությունների իրավունքներն ու անվտանգությունը։ Այս ձևակերպումը թույլ է տալիս ենթադրելու, որ քննարկվող փաստաթղթում Արցախում ապրող հայերը դիտվում են որպես էթնիկ փոքրամասնություն Ադրբեջանի կազմում։ Սա ոչ միայն վտանգավոր ձևակերպում է, այլև ամբողջությամբ փոխում է հակամարտության էությունը։ Ընդ որում, եթե նախորդիվ ամերիկյան կողմը պնդում էր, որ պետք է տեղի ունենա Բաքու-Ստեփանակերտ երկխոսությունը միջազգային մեխանիզմների ներքո, ապա այժմ նրանք կարծես թե հրաժարվում են այդ խոսույթից։ Այս ֆոնին Բաքվից շատ մեծ ոգևորությամբ են վերաբերվում Վաշինգտոնում ընթացող բանակցություններին։ Հագին Ասկայքը գրում է. Հարկ է նշել, որ Սույնկետը լիովին համապատասխանում է պաշտոնական Բաքվի դիրքորոշմանը, որը ի պատասխան արևմտյան միջնորդների կողմից առաջ քաշված առաջարկների, այս կամ այն ձևով արտացոլելով Ղարաբաղում հայ բնակչության իրավունքների եւ անվտանգության հարցը, բարձրացնում է ներկայիս Հայաստանի տարածքից, այսինքն արևմտյան Ադրբեջանից բռնագաղթված էթնիկ ադրբեջանցիների իրավունքների հարցը, ինչպես նաեւ այդ մարդկանց հայրենիք վերադառնալու կարեւորությունը։ Հիշեցնենք, որ Ադրբեջանում ամենաբարձր պետական մակարդակով Արևմտյան Ադրբեջան են անվանում Հայաստանի Հանրապետության ներկայիս ողջ տարածքը։ Այսինքն, նման ձևակերպումներով հարցի քննարկումը ոչ միայն սպառնալիք է Արցախում ապրող մեր 120,000 հայրենակիցների ֆիզիկական գոյության համար, այլև երկարաժամկետ առումով պայթունավտանգ է Հայաստանի Հանրապետության պետականության համար։ Ադրբեջանի իշխող ուժի падգամավորներից Ռասիմ Մուսաբեկովը իր հարցազրույցում նշել էր, որ քննարկվող թուղթը Հայաստան-Ադրբեջան ուղիղ երկխոսության արդյունք է։ Նա ավելի օգտակար էր համարել ամերիկյան միջնորդությունը, քանի որ վերջիններս, ի տարբերություն ռուսական կողմի, չեն ցանկանում որևէ կարգավիճակի հարց լուծել կամ հետաձգել, այլ հարկադրում են, որ Հայաստանը ճանաչի Արցախը Ադրբեջանի մաս։ Փաստացի, այսօր ընթացող բանակցություններում քննարկվում են լուծումներ, ըստ որոնց որևէ կերպ հաշվի չի առնվում Լեռնային Ղարաբաղի հակամարտության էությունը։ Ավելին, ամբողջությամբ անտեսվում է այնտեղ ապրող մարդկանց կամ արտահայտման իրավունքը։ Սա լուծում չէ, այլ նոր խնդիրների սկիզբ։ Այս ֆոնին Ալիևը մայիսի 3-ին օկուպացված Շուշիում ընթացող Մեծ Եվրասիայի աշխարհաքաղաքականության ձևավորումը, անցյալից դեպի ներկա եւ ապագա խորագրով միջոցառման ժամանակ անդրադառնալով ամերիկյան կոնգրեսի 907-րդ բանաձևին, հեգնանքով նշում է, որ ամենակարևորը դեկլարացիաներն ու բանաձևերը չեն, այլ հողի վրա իրողությունների փոփոխությունը, եւ իրենք պետք է շարունակեն դա անել։ Այս հայտարարությունը Ալիևի անպատժելիության արդյունք է։ Եվ հենց նույն օրը Հայաստանի Հանրապետության վարչապետը ազգային ժողովում հայտարարում է. Խնդիրը հետևյալն է, թե ինչքանով մեզ կհաջողվի բանակցային գործընթացի արդյունքում ձևավորել խաղաղության այնպիսի պարամետրեր, որոնք կարող են ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, որովհետև այո, կա տարբերակ, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր լինի այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի են Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, կարող են լինել պարամետրեր, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր է այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի չեն Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Ամփոփելով փաստենք, բանակցվող թղթերը չեն կարող խաղաղություն բերել, եթե դրանք անտեսում են հակամարտության բունեությունը։ Արցախյան խնդրի լուծման կարևոր սկզբունքներից մեկը դա ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումն է։ Եթե Հայաստանը եւ միջնորդական կողմերը, որոնք ներգրաված են եղել հակամարտության կարգավորման գործընթացում մի քանի տասնամյակ, հրաժարվում են պաշտպանել այս իրավունքը, Ադրբեջանի 2020 թվականին սանձազերծած պատերազմի հետևանքով
ապա դա նշանակում է, որ ագրեսիան ընկալվում է որպես խնդիրների լուծման միակ ու վճռական միջոց։ Նման տրամաբանությամբ մենք ոչ թե չենք հասնի խաղաղության, այլ ավելի կխորացնենք խնդիրները։ Խաղաղության հասնում ենք գործընթացի, այլ ոչ թե թղթի ստորագրման միջոցով։ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի ղեկավարությունը բոլոր հնարավոր մեթոդներով ապացուցել է, որ իր նպատակը ոչ թե Արցախում ապրող հայերի հետ խաղաղության հասնելն է, այլ նրանց այնտեղից հեռացնելը։ Ադրբեջանի պատկերացրած խաղաղության մեջ չկան հայեր։ Ադրբեջանը հստակ խոստովանում է, որ իրենք շատ հեշտությամբ արհամարում են միջազգային կոչերը, թղթերը, բանաձևերը եւ աշխատում գետնի վրա իրականությունը փոխելու տրամաբանության մեջ։ Ինչու՞։ Որովհետև միջնորդական ջանքերով հանդես եկող եւ ոչ մի կողմ, լինի դա Ռուսաստանը, Միացյալ Նահանգները կամ Եվրամիությունը, որևէ իրական ճնշում ու ազդեցություն չեն գործադրում Ադրբեջանի վրա։ Իսկ ագրեսիվ վարքի համար անպատժելիությունը ավելի է խրախուսում Ադրբեջանի հանցավոր գործելավոճը։ Փաստորեն Ադրբեջանը հստակ ի ցույց է դնում իր ռազմավարությունը Հայաստանի հետ իր հարաբերությունների այսպես կոչված կարգավորման հարցում, փաստաթղթով ձեռք բերել հնարավորը, իսկ ռազմական ուժով կամ այդ ուժի սպառնալիքով զավթել մնացածը, խախտելով նույն այդ փաստաթուղթը, քանի որ համոզված է, որ միջազգային իրավունքի այս աղաղակող խախտումների համար միևնույն է անպատիժ է մնալու։ Ի վերջո, համաշխարհային պատմությունը ապացուցել է, որ խաղաղությունը դա թուղթ չէ, այլ քաղաքական կամք ու ցանկություն լուծելու հակամարտությունը։ Իսկ Ադրբեջանի տարածքային նկրտումները Արցախով չեն սահմանափակվում։ Նրանք բազմիցս մեզ ապացուցել են, որ ունեն նպատակ զավթել Հայաստանը։ Եթե այս իրողությունը չենք ընդունում ի գիտություն, ապա նոր խնդիրներ ու տարածքային կորուստներ կարող ենք ունենալ։ Այսքան այս թողարկման համար։ Եղեք իրազեկված եւ թույլ մի տվեք խաբել ձեզ կեղծ խաղաղասիրական կոչերով։ Խաղաղության մասին երազում ենք բոլորս, բայց դա երբեք չի կառուցվում միակողմանի, իսկ մեր հակառակորդը ցավոք շատ հեռու է խաղաղությանը ընդառաջ գալու ճանապարհից։